Եկել եք պատարագի մասնակցել։ Այո։ Ինչու եք դրսում այս պահին։ Տեղ չկար։ Ներս։ Որտեղից եք եկել աջակցել։ Նորադուզից։ Նորադուզից եկել հասել եք այստեղ աջակցելու, թե ուղղակի պատարագի։ Պատարագի ես մեր տունը եկեղեցի մոտ է։ Մենք այնտեղ միշտ էլ պատարագ, ստեղ էլ փորձի ստեղ էլ տեսնեմ պատարագ։ Որ երրորդ անգամն է, որ այստեղ եք մասնակցում։ Երկրորդ։ Երկրորդ, նախանցած անգամ մի անգամ էլ շուտ վաղուց եմ եկել։ Իսկ ի՞նչն էր պատճառը, որ այսօր որոշեցիք ոչ թե Նորադուզում, այլ այստեղ գալ մասնակցել։ Որովհետև իմ Փաշինյանը ստեղ է։ Մենակ եք եկել։ Չէ, ընտանիքով ենք։ Էս աղջիկս էլ է գալիս, թոռս էլ է գալիս։ Հիմա որ Փաշինյանը գնա Վեհարանը վեհափառից ազատագրելու, դուք էլ եք այդ ազատագրմանը մասնակցում։ Գնա, այո։ Շատ ուժեղ կմասնակցեմ։ Իսկ գիտեք քահանան ով է այստեղ պատարագ ով է մասնակցում, ինչպես եք նրան դիմում։ Ես միշտ էլ տեր եմ դիմել նրան, ուրիշ ոչ մի բան չեմ։ Բայց եկել եք աջակցելու, չգիտեք ով է նա։ Գիտեմ, ուղղակի չեմ հիշում անունը։ Ստեփան Ասատրյանին աջակցում եք։ Ստեփանին չեմ ճանաչում, զորով ստի չեմ ասի։ Մեր քահանան Սիմեոնն է, մեր Նորադուզի քահանան Սիմեոն։ Իսկ Հովհաննավանքին չգիտեք։ Հովհաննավանքին չգիտեմ, չէ։